Բարև բոլորին, այսօր ձեզ համար պատրաստել եմ նման գեղեցիկ ծաղիկներ, որ գործում եք հելունով, չափսերը այստեղ տարբեր են եղել, քանի որ տարբեր թելերով եմ գործել և տարբեր համարի հելուններով, 0 համարի հելունով եմ գործել և երրորդ. Եթե գործեք իրիս թելով, կարող եք այստեղ ամրացնել քարեր կամ ինչ-որ ուլունքներ և տեղադրեք գլխարկների կամ հագուստների վրա։ Ուրեմն ինչ է մեզ հարկավոր գործելու համար։ Սանք դնում եմ կող։ Ես այսօր կգործեմ երրորդ համարի հելունով, որ ավելի պարզ երևա։ Ուրեմն հավաքում եք 6 օղակ, 1, 2, 3, 4, 5, 6. Ամրացնում եք իրար, բարձրանում եք 3 օղակ, թելեք վերցնում, գործում եք 1 թելով սյուն, 5 օղակ, կրկին թելեք վերցնում, գործում եք 3 սյուն թելով, 1, 2, 3. Նորից վերցրանում եք 5 օղակ, 2, 3, 4, 5, գործում եք կրկին 3 սյուն թելով, 1, 2, և 3, կրկին 1, 2, 3, 4, 5, 5 օղակ եք բարձրանում, նույն անցքից գործում եք ևս 3 սյուն թելով, 1, 2, 3. Եվ մենք գործում ենք հիմա վերջին, 2, 3, 4, 5, կրկին, 1, 2, և 3. Ծաղիկ ունի 5 անկյուն, ուրեմն հիմա նորից 5 օղակ, 3, 4, 5, այստեղ 2 հատ ենք գործել, հիմա 1 հատ էլ պետք է գործենք, մեկ թելով սյուն եք գործում, այստեղ վերջում, և ամրացնում եք այստեղ, հիմա, հիմա գործում ենք այս անցքի միջով, գործում ենք 1 ոչ թելով սյուն, 4 թելով սյուն, 1, 2, 3, և 4. Ուրեմն հիմա բարձրանում ենք 1, 2, 3 օղակ, վերադառնում ենք այս առաջինին, թելենք վերցնում, և ամրացնում ենք իրար, հիմա մեկ անգամ է ցույց կտամ, հիմա գործում ենք 1, 2, 3, 4, 4 թելով սյուն և 1 առանց թել սյուն, հիմա ամրացնում ենք այս մեջտեղի սյան հետ,
չենք գործում, միայն ամրացնում ենք այսպես։ Նորից գործում ենք հաջորդ անցքից, ոչ թելով մեկ սյուն, 4 հատ թելով սյուն, 1, 2, 3, 4. Բարձրանում ենք 1, 2, 3, գալիս ենք դեպի առաջինը, թել ենք վերցնում և բռնում ենք այսպես, մյուս թելը հանում ենք այստեղից։ Այսպես ինչ-որ սուր բան եք ստանալու, չգիտեմ ինչ անունը։ Հիմա կրկին 1, 2, 3, 4, 1 առանց թել սյուն, ամրացնում ենք մեջտեղին, այստ, և շարունակում ենք մնացածը գործել այսպես, 1 առանց թել, 4 հատ թելով։ Սա արդեն վերջինն է, հիմա կրկին բարձրանում ենք, մեկ հատել պետք է գործում, բարձրանում ենք 1, 2, 3, անցկացնում ենք եմ, անցկացնում ենք ծանքություն, նորիշ 4, թելով սյուն, մենք առանց թել, 3, 4 և 1 առանց թել, այստեղ վերջում ամրացնում ենք, այստեղ, եմ վերջի մարդեն կարող եք կտրայք, ու փոքր այսպես կարող եք ծկյալ, որ ինք ավելի սուրանա։ Այսօր այսքանը, ձեզ շատ ծաղիկների տեսակներ կսովորեցնեմ, նաև պատրաստում եմ գլխարկներ որոշ, դա էլ ձեզ ցույց կտամ շուտով, իսկ այսօր այսքանը, պակա։